հաղթանին։ Լուրջ առաջնությունում Չեխիայի առաջնությունում Պրիբրամ ակումն է վտանգավոր դրություն է հիմա եւ Գևոր Կասպարովը փրկում է Հայաստանի ավակականին ուղիղ 1 րոպե անց շատ լավ խաղաց Ռումյան Հովսեփյանը, բայց չընդհատեց գրոհը, պետք է փակել արվածին հնարավորությունը։ Ահա այսպես է, պետք ևս 1 հարված եւ նորից մեր պաշտպաններն իրենց վրա են ընդունում գնդակը։ Նորից խոճապ, նորից անհասկանալի ինչ որ իրավիճակ մեր պաշտպանությունում։ Ասպարովը վերցնում է գնդակը։ Տանգավոր դրություն է եւ նորից տեսեք ձախ եզրով դեպի դարպաս, ասոր թե երբեմն ֆուտբոլիստերին այդքան էլ հստակ չեմ տարբերում ներողություն, իսկ կենտրոնում ով է հիմա հսկելու մրցակցի ֆուտբոլիստին, Կասպարովը վերցրեց գնդակը, բայց շատ պարզ լսելի հիմա Գևոր Կասպարովի ձայնը, ինչպես է ղեկավարում պաշտպանության գործողությունները եւ մոռանում է, որ ինքն էլ պետք է եւս մեկ գրո միությունների կատարմամբ հասցնում է Հովանես Ամբարձումյանը, իսկ Կասպարովը հիմա 11 մետրանոց կարող էր բերել մեր դարպասը։ Վալիդ Աբասը անսպասելին եւ վտանգավոր գրոյ հիմա իմիրությունների կատարմամբ փոխանցում, հարված եւ գոլ։ Հավասարվում է Աշիվը երկրորդ անգամ արդեն այս խաղում։ Աբդուլ-Ռահման միանում է գրոյին Աբասը եւ Գևորգ Կասպարով։ Տեսնում եք ընդդակը նրա փոխանցումից հետո։ Կար փոխանցում առաջ։ Եվ 6-րդ անկյունայինը մեր դարպասի մոտ 6-2 անկյունայիններով մեր մրցակիցն արջևում է Կասպարովը դուրս է գալիս, այս անգամ ամենից շատ ճիշտ հաշվարկեց, վերցրած գնդակը եւ նետում է դեպի Մխիթարյանը, Մխիթարյանը։ Տեսնենք։ Ալի Մապխուտն է հարվածում եւ Կասպարովը որսում է գնդակը, շատ լավ դիրք ընտրեց։ Շատ լավ գնդակը դիմավորեց։ Ինչ համար արդյունավետ օգտագործել անկյունային կլինի Կասպարովի դարպասի մոտ փոխանցում եւ գնդակը նորից հայտնվում է մեր դարպասում երկրորդ անգամ անկյունային